Սիրելի քաղաքացիներ, մնաց 3 օր Ազգային ժողովի ընտրություններին, եւ մենք կոչ ենք անում բոլոր մեր քաղաքացիներին մասնակցել ընտրություններին եւ տեր կանգնել խաղաղությանը, ինքնիշխանությանը, պետականությանը եւ մեր երկրին։ Մենք նաեւ տեսնում ենք, որ բազմաթիվ մեր քաղաքացիներ ժամանում են արտերկրից մասնակցելու ընտրություններին, ինչի իրավունքը ունեն օրենքներով եւ սահմանադրությամբ։ Սակայն նրանցից շատերը լքելու են Հայաստանը հենց հաջորդ օրն իսկ։ Եվ սրա լուծումը միակն է։ Մեր Հայաստանի Հանրապետությունում ապրող քաղաքացիները պետք է իրենց զանգվածային մասնակցությամբ, ըստ էության, իրենք որոշեն մեր երկրի ապագան եւ ոչ թե մեր այն քաղաքացիները կամ ոչ միայն մեր այն քաղաքացիները, որոնք որ հիմնականում չեն բնակվում Հայաստանի Հանրապետությունում։ Եվ նաև հիշել, որ նրանցից շատերին ցավոք սրտի կաշառել են, ճնշումներ են գործադրել, որպեսզի նրանք գան եւ ընտրեն պատերազմի եռագլուխ կուսակցության անդամներից որևէ մեկին, ու դրա մենք չենք կարող մեզ թույլ տալ, որպեսզի խարխլվի այն խաղաղությունը, որը մենք ձեռք ենք բերել, այն պետականության ուժեղացումը, ինքնիշխանությունը, անկախությունը, որը մենք ունենք։ Եվ հետևաբար, հարգելի քաղաքացիներ, 20-26-ին քվեարկում ենք 16-ին եւ տեր ենք կանգնում խաղաղությանը, ինքնիշխանությանը, պետականությանը եւ անկախությանը։ Խնդրում եմ, տարածեք տեսանյութը, որպեսզի մեր քաղաքացիները անպայման մասնակցեն ընտրություններին։ Ավելին իմանալու համար հետևեք մեզ։